Բոլորն էլ ազատել են, բոլորիս։ Փետրվարի 6-ով բոլորիս ազատել են։ Նամակով, փոստայով էլ։ Էսով է նամակով գործիս անում մարդու։ Սա ուրեմն ստացել է տեղյակ էս։ Կարկը ո՞նց է, կարկը։ Ոչ, թող կարկը։ Չկանչեն մենք։ Ամիս առաջ տեղեկացնում են։ Ինչ տեղեկացնել։ Թող մի տարի 8 ամիս առաջ տեղեկացնեն, որ այն ժամանակ չէր աշխատել։ Ամիս, որ աշխատավարձերը չէին տալու, տակ է աշխատավարձերը։ Ձեր բոլոր հարցերին պատասխանը դա է։ Աստեղ չի ամանում, ի՞նչ փակ է գնացել։ Ամեն անգամ փակում է այն դեպքում։ Պատասխան։ Պատասխան տվողը թող իրականության ասնի, ոչ թե Այ հիշեցրեց, որ 10 օր առաջ ձեզ ընդունել է աշխատակազմի ղեկավարը եւ ինչ եղավ։ Եվ ինչ, այսով ում որ ընդունել է ինքը կպատասխան կտա, մենք որ ներկա չենք եղել, ոչ կարող ենք։ Դեռ չեք լսել ինչ է խոսել։ Իհարկե, եթե տեղակլնենք ասենք։ Եվ փակ, եւ բաց նամակներով ամեն տեսակի ասենք հարցումը արվել է ինչի համար է։ Մենք ողորմություն չենք եկել ուզում, մեր աշխատավար, մեր քրտնիկ են գալի բանը ուզում։ Դաշ կոնկրետ իրանք որոշում կայացել են մեզ գործից ազատել, չէ՞։ Հայաստանը հանրապետության օրենս գրքով է թող ռաշը տանել։ Թող բարին են բերեն մեր փողերը տան, փակի երևի բանը պետությունը չի կարող մեր ուշքը։ Համար գողական աշխարհը որ գողական այլի քրտնքին չեն կպնում բանվորի։ Սրանք լրիվ արդեն տվե անցել են։ Yeah. Savaş katlı mı?